Պետությունը դարձրել են քաղաքական խմբի շահեր սպասարկող գործիք։ Պետությունը դարձրել են բռնաճնշումներ իրականացնող մեխանիզմ։ Քննչականից, դատախազությունից մինչև դպրոց ու մանկապարտեզ։ Վերից վար մենք տեսնում ու լսում ենք կոմպրոմատի, մատնության, շանտաժի, զգուշացման, նախատինքի մասին։ Մի քննադատիր, մի խոսիր, մի լայքիր։ Ավտորիտարիզմի խորացման այս պատճառն այն է, որ պետությունը իր բնույթով ազգային չէ։ Իրապես ազգային պետությամբ միայն հնարավոր է ունենալ իրական ժողովրդավարություն։ Ինչու է անհրաժեշտ ունենալ երկպալատ պառլամենտ։ Դա ինչպե՞ս կապահովի ազգային և ժողովրդավարական պետություն։ Հարցի պատասխանը ստացեք «Հայաքվե հիմնասյուներ» զրույցի այս թողարկման մեջ։